1897 թվականի մարտի 13-ին ծնվել է հայ մեծագույն բանաստեղծ Եղիշե Չարենցը։ Այս արդիվ որոշել եմ ձեզ ներկայացնել Չարենցի կյանքի հետաքրքիր ու լուսավոր մի շրջան։ 1924 թվականին աշխարհաճանաչողությունն ընդարձակելու նպատակով Չարենցին հնարավորություն է տրվում ճամփորդել Եվրոպայում։ Նա 24 թվականի նոյեմբերի 20-ին Բաթումիից շոգենավով մեկնում է Կոստանդնուպոլիս ու այնտեղից Աթենք, հետո Հռոմ, Նեապոլ, Վենետիկ, Փարիզ, Բերլին։ Հրաշալի այս քաղաքները մեծ ազդեցություն եւ տպավորություն են գործում 28-ամյա բանաստեղծի վրա, սակայն դրանցից մեկն առանձնահատուկ է ու կարևորված մեզ հասած մանրամասն հուշագրության շնորհիվ։ Թե որ քաղաքն է ու ինչ հուշագրություն է դա կպատմեմ քիչ անց, իսկ այժմ ուզում եմ հիշեցնել ալիքին բաժանորդագրվելու ու տեսանյութերը հավանելու, մեկնաբանություններ գրելու եւ հնարավորության դեպքում ալիքին նյութապես աջակցելու մասին։ Թե ինչպես աջակցել, ամեն ինչ գրված է տեսանյութի ներքևում։ Հիշեցնեմ, որ ալիքը գործում է բացառապես ձեր բարոյական եւ նյութական աջակցության շնորհիվ, ինչի համար անչափ շնորհակալ եմ։ Եվ այսպես Չարենցն իր եվրոպական երկար ու ձիգ շրջագայության ընթացքում 1925 թվականի գարնանը Նեապոլից գնացքով հասնում է Վենետիկ։ Իտալական չքնաղ այս քաղաքում նա ծանոթանում է բանաստեղծ Ավետիք Իսահակյանի հետ։ Այստեղ Իսահակյանների ընտանիքը օգնում է Չարենցին հյուրանոցի մի սենյակ վարձել ու մոտ 1.5 ամիս հայ երկու մեծ բանաստեղծները միասին շրջում են Վենետիկում, վայելում իտալական արվեստն ու մշակույթը ու որ ամենակարևորն է ընկերանում ու բարեկամանում են միմյանց հետ։ Իսահակյանի ու Չարենցի վենետիկյան հրաշալի այս օրերի մասին տեղեկանում ենք Իսահակյանի որդու Վիգեն Իսահակյանի հայրս հուշագրությունից։ Սա հորը ձոնված մի աներևակայելի գեղեցիկ գիրք է, որը օգնում է բացահայտել ոչ միայն Ավետիք Իսահակյանին, այլ նաև նրա հետ առնչված մարդկանց ու նրանց հետաքրքիր պատմությունները։ Այսօրվա իմ պատմությունը հենց Վիգեն Իսահակյանի հայրս գրքի Չարենցյան հատվածի վերապատմումն է լինելու։ Եվ այսպես Չարենցի ու Իսահակյանի հանդիպումը սկսվել է միմյանց զննելով։ Չարենցն ասել է. «Պարոն Իսահակյան, ես պատկերացնում էի, որ ձեր մորուքն ավելի երկար պիտի լիներ»։ «Ավաղ», պատասխանել է Իսահակյանը, «երկար էր, բայց մի անգամ Ժնևում գնացել էի վարսավիրանոց սափրվելու, ընկա մի վարսավիրի ձեռք, որն ուներ սոցիալիստական համոզմունքներ եւ այնքան սուզվեց քաղաքական շաղակրատության մեջ, որ ինձ մոռացավ, մի այտս այնքան խնամքով սափրեց, որ մորուքիս կեսը գնաց։ Իր սխալը շտկելու համար մյուսն էլ սափրեց, եւ այսպես մորուքս կամաց փոքրացավ եւ մնաց այն, ինչը դուք տեսնում եք»։ Այնուհետև Չարենցը Իսահակյանին ասել էր. «Ուշադիր նայեցեք ինձ, արդյոք դուք առաջին անգամն եք ինձ տեսնում»։ Իսահակյանը թե այո, առաջին անգամ, որտեղ կարող էի ձեզ տեսնել, Խորհրդային Հայաստանում դեռ չեմ եղել։ «Լավ նայեցեք ինձ եւ հիշեք Կարսը», շարունակել է Չարենցը։ Իսահակյանը երկար նայելուց հետո հիշել է, այո, Կարսում 1908 թվին հիշում եմ մի փոքրիկ անպատկառ տղայի, որին դեռ մի ապտակ էլ հասցրի։ Հուշերին տրվելով նա պատմել է. «Ղարսում էր, որոշ ժամանակ անց նկատեցի, որ մի փոքրիկ աշխույժ տղա խելացի աչքերով, իր դեմքի համար բավական մեծ քթով ամբողջ օրը հետևում էր ինձ։ Ուր գնացի, չկարողացա ազատվել նրանից։ Իրիկունը հյուրանոցից դռան մոտ էլի այդ տղան էր կանգնած եւ նայում էր համարձակորեն ճիշտ աչքերիս։ Համբերությունս սպառվեց եւ նրան մի լավ ապտակ հասցնելով գոռացի. «Գնա կորի, ինչ ես ուզում ինձանից, ամբողջ օրը հետևում ես»։ Պատանի Չարենցը Իսահակյանի երգեր ու վերգեր ժողովածուն ձեռքին եկել էր տեսնելու գրքի հեղինակին, սակայն նրա հիացմունքը վարձատրվել էր ապտակով, ինչի մասին 20 տարի անց երկու բանաստեղծները ծիծաղում էին հիշում։ Այդ հուշից հետո նրանք անցան դուի ու իրար անունով դիմելու, ու ինչպես Վիգեն Իսահակյանն է գրում, շուտով նրանց բարեկամությունը այնքան ամրացավ, որ Ավետիքը դարձավ Ավո, իսկ Եղիշեն
Եղիր։ Վենետիկում անցկացրած 40 օրերի ընթացքում Իսահակյանը Չարենցին մանրամասն ծանոթացրել է չքնաղ այս քաղաքի հետ։ Չարենցը փափագում էր տեսնել Վենետիկի բոլոր հիշարժան վայրերը։ Հայրս նրան մեծապես օգնում էր այդ գործում, տանում էր նրան ամենակարևոր վայրերը, ցույց տալիս հուշարձանները, բացատրություններ տալիս, հիշում է Վիգեն Իսահակյանը։ Նրանք գոնդոլ նստած շրջել են Գրան կանալով։ Իսահակյանների համար արդեն սովորական դարձած տեսարանները մոգական ազդեցություն են թողել Չարենցի վրա։ Ավետիք Իսահակյանը հերթով ներկայացնելով Վենետիկի գեղեցկությունները ասել է. Վենետիկը մի քիչ էլ հայ է, որովհետև չհաշվելով այն, ինչ որ ուներ Մխիթարյան միաբանությունը, Սուրբ Ղազար կղզին, Մուրադ Ռաֆայելյան դպրոցը, երկու եկեղեցի քաղաքում եւ հսկա կալվածքները Վենետիկի նահանգում, երկու պալատ Գրան կանալի ափին, շատ բաներ նույնպես կապված են հայ պատմության հետ։ Մեկը վեհասքանչ Պեզարո պալատն է, որը ժամանակին պատկանել է Մխիթարյաններին, որտեղ 1836 թվին հիմնվել է Մուրադ Ռաֆայելյան վարժարանը, սակայն սուրբ հայրերը տարիներ անց շենքը գտնելով դպրոցին ոչ հարմար, վաճառել են Վենետիկի քաղաքապետարանին։ Իսկ հետագայում այնտեղ ստեղծվել է գեղարվեստական թանգարանը։ Մյուսը Կորնարո պալատն է, Կիպրոսի եւ Հայաստանի թագուհի Եկատերինա Կորնարոյի սեփականությունը։ Եկատերինան կին էր Կիպրոսի եւ Հայաստանի վերջին թագավոր Ժակ II Լուսինյան տոհմից։ Ամուսնու մահից հետո Եկատերինան ծնունդով վենետիկուհի Կիպրոսը միացրեց Վենետիկին։ Այնուհետև Իսահակյանը Չարենցին ցույց է տվել այն պալատները, որտեղ ապրել են Լորդ Բայրոնը, Շեքսպիրի հերոսուհի Դեսդեմոնան, վերածննդի ոճով կառուցված Վենտրամին պալատը, որտեղ վախճանվել է Ռիխարդ Վագները, նախազգալով մահը կոմպոզիտորը կանխամտածված եկել էր Վենետիկ մեռնելու։ Եվ այսպես հայ բանաստեղծները գոնդոլով անցել են Գրան կանալով, լողալով 100-ից ավելի պալատների միջով։ Վիգեն Իսահակյանը շարունակում է պատմել. Այս զարմանահրաշ տեսարանները չէին կարող չհուզել Չարենցին, որի հոգին մանկությունից բախվելով ծանր իրականությանը քաղաքացիական պատերազմ, գաղթ, չքավորություն եւ դարիս այլ փորձություններ դարձել էր դիմակայուն ու կոփված, բայց եւ այնքան սիրահարված գեղեցիկին ու պոեզիային։ Չարենցը դառնալով հորս ասաց. «Պարոն Իսահակյան, չեմ զարմանում, որ դուք այստեղ այս գեղեցկությունով շրջապատված գրում եք գեղեցիկ բանաստեղծություններ»։ Հայրս պատասխանեց. «Եթե ապրեի Արազի ափին, ավելի լավ բաներ կստեղծեի»։ Չարենցը Եվրոպայում ներկայանալի տեսք ունենալու համար Վիգեն Իսահակյանի ուղեկցությամբ շրջել էր խանութներում, հագուստ էր գնել, գաբարդինե անջրանցիկ մի վերարկու, ֆետրե գլխարկ եւ կոշիկներ։ Իր հագինը այնքան մաշված էր, որ անմիջապես դեն էին նետել։ Այդպես գեղեցիկ հագնված, բնականաբար առաջինը մտել էր գրախանութ։ Վատերման մակնիշի մի ինքնահոս գրիչ էր գնել եւ հպարտությամբ դրել իր բաճկոնի վերևի փոքրիկ գրպանում։ Նաեւ գնել էր գրելու թուղթ ու մի կաշվե թղթապանակ։ Երեկոյան Չարենցը հյուրընկալվել էր Իսահակյանների տանը։ Ավետիք Իսահակյանի կինը Սոֆիկը վենետիկյան խոհանոցի լավ ճաշեր էր պատրաստել։ Նրանք ընթրել են ու զրուցել։ Երեկոյի մասին պատմում է Վիգեն Իսահակյանը։ Սեղանի շուրջը խոսակցություն սկսվեց։ Չարենցը երիտասարդ էր, խոսում էր համարձակ, քննադատում ամեն ինչ, արևմուտքում կյանքը, պոեզիան, հայ գրողներին, նրանց վարքն ու բարքը, ասում էր Եվրոպան դատապարտված է կործանման, մեղադրում էր հորս հասարակական անգործության համար։ Հայրս էլ մի տեսակ զուսպ շրջահայացությամբ էր լսում նրան։ Շատ բաներ լսել էր նրա մասին, բայց շատ շուտով այդ բոլոր նախապաշարումներն անցան։ Նա հայտնաբերեց, որ Չարենցն իր կոպիտ արտաքինի տակ ուներ գեղեցիկ հոգի, մաքուր սիրտ։ Դյուրաբեկ էր, սակայն իր տարիքի համեմատ շատ զարգացած եւ մանավանդ արտակարգ հայրենասեր։ Հայրս բացատրում էր նրա խառնվածքի որոշ շեղումները, ասելով. Չարենցը երիտասարդ է, ջղային, հասակի հետ կանցնի։ Խոսում էին գրականությունից։ Հայրս շատ էր հավանում նրա երիտասարդական շրջանի գրվածքները, անչափ հիանում Եսիմանուշ Հայաստանի բանաստեղծությամբ, բայց եւ նոր գործերին համամիտ չէր։ Դրանք համարում էր ֆուտուրիստական։ Ասում էր,
Գուցե ինքը հին մարդ է եւ չի հասկանում այդ տիպի գրվածքները։ Չարենցն ընդունում էր քննադատությունը, այնուհետև խոսում էին հայ իրականությունից, Ալեքսանդր Մյասնիկյանի ողբերգական մահից, կասկածներ արտահայտում։ Ասում էին, որ նա ամենախելացի եւ ամենաբարի գործիչն էր, հայության պաշտպանն այս դառը ժամանակներում։ Ով պիտի փոխարիներ նրան։ Մինչև ուշ գիշեր շարունակվել է նրանց զրույցը։ Հաջորդ առավոտ կրկին հանդիպել են Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան դպրոց այցելելու նպատակով։ Միաբանության հայրերին Իսահակյանը նախորոք տեղեկացրել էր այցի մասին։ Դրան մոտ նրանց սպասել են Սուրբ Հայրերն ու ուսուցիչները, նրանց մեջ էին հայր Սահակ Տեր-Մովսիսյանն ու հայր Արսեն Ղազիկյանը։ Այնուհետև դպրոցի մեծ դահլիճում համերգ է տեղի ունեցել, իսկ վերջում աշակերտները շրջապատել են բանաստեղծներին ու հարցեր տվել Հայաստանի մասին։ Չարենցը երեխաներին նվիրել է իր հետ բերած հայաստանյան տեսարաններով բացիկներ։ Վիգեն Իսահակյանը հիշում է. այդ բացիկները թեպետ շատ պարզունակ էին, այնուամենայնիվ վերարտադրում էին Հայաստանի տարբեր տեսարաններ, համալսարանի շենքը, կոնյակի գործարանը, Զանգվի էլեկտրակայանը, Կաշվի գործարանը եւ այլն։ Աշակերտները, որ արդեն առիթ էին ունեցել տեսնելու եվրոպական մեծ քաղաքներ, իհարկե չէին կարող զարմանալ այս համեստ տեսարաններով, բայց սրանք իրական կյանքի պատկերներ էին հայրենիքից։ Աշակերտները ձեռքից ձեռք էին խլում այդ բացիկները։ Չարենցը հրաժեշտից առաջ աշակերտներին խորհուրդ է տվել լավ սովորել, դառնալ լավ մասնագետներ, ապագայում հայրենիքում աշխատելու համար, գալ եւ մասնակցել Հայաստանի վերելքին։ Մի քանի օր անց գնացել են նաև Սուրբ Ղազար կղզի։ Այստեղ հյուրերին Աբա հայրը մանրամասն ներկայացրել է կղզու եւ Մխիթարյան միաբանության պատմությունը, ապա եղել են միաբանության մատենադարանում, Ալիշանի ու Բայրոնի սենյակներում։ Չարենցը հետաքրքրությամբ նայելով այս բազմախորհուրդ վայրերին Իսահակյանին ասել է. «Ավետիք, մենք էլ չդառնանք Սուրբ Հայրեր։ Այստեղ կունենանք տուն, տեղ, սնունդ, հարուստ գրադարան եւ մի լավ տպարան մեր տրամադրության տակ։ Էլ ինչ կարող ենք երազել։ Խաղաղ կապրենք աշխարհից հեռու եւ մեր բանաստեղծությունները կգրենք»։ Իսահակյանը պատասխանել է. «Լավ միտք է։ Ես մտածել եմ այդ ուղղությամբ եւ կարող է պատահել, որ Սուրբ Հայրերն ինձ ընդունեն իրենց միաբանության մեջ, բայց քեզ երբեք։ Դու վատ համբավ ունես որպես անաստված»։ Այս երկխոսությունը զվարճացրել է Սուրբ Հայրերին, հետո նրանք հրավիրել են ճաշկերույթի։ Ճաշի սեղանի շուրջ հայր Արսեն Ղազիկյանը դիմել է Չարենցին ասելով. «Պարոն Չարենց, դուք շատ պոեմներ եւ բանաստեղծություններ եք գրել։ Ընթերցողները կարող են նրանց մի մասը հավանել կամ չհավանել, բայց ձեր Եսիմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը խոսում է բոլոր հայերի սրտի հետ, լինեն նրանք աշխարհական թե կրոնական։ Այս քերթվածքը բավական է, որ մենք ձեզ սիրենք»։ Չարենցը շրջվել է Իսահակյանի կողմը ու ասել. «Տեսնում ես, Ավետիք, այստեղ ինձ էլ են սիրում եւ ինձ էլ կվերցնեն իրենց վանքը»։ Սա կարդալուց մտածում էի, թե ինչպիսին կլիներ Չարենցի պոեզիան, եթե հանկարծ նրան ընդունեին միաբանությունում ու ինքը շարունակեր ապրել եւ ստեղծագործել այնտեղ։ Նույնը կլիներ արդյոք Չարենցը, թե կփոխվեր։ Բելգիացի բանաստեղծ Էմիլ Վերհարնը ասում էր. բանաստեղծությունը հարկ է որոնել ոչ թե բառերի ներդաշնակությունների մեջ, այլ այն մթնոլորտում, որտեղ ստեղծվում են այդ ներդաշնակությունները։ Կարծում եմ, իր կյանքից, իր միջավայրից, իր մթնոլորտից դուրս Մխիթարյանների այդ ստերիլ դրախտում Չարենցի պոեզիան անհամ մի բան կստացվեր։ Չգիտեմ, թերևս պոեզիան կտուժեր, բայց գոնե ինքը ողջ կմնար։ Վենետիկով ու իտալական մշակույթով հիացած Չարենցը ոչ մի վայրկյան չէր մոռանում Հայաստանն ու Երևանը։ Սակայն հերթական սիրուն օրվա ավարտին նա Իսահակյանին ասել էր. «Ավետիք, ինչ լավ օր է այսօր, ինչ հանգիստ եմ եւ ազատ։ Ախր դու գիտես, սիրելի Ավո, որ ես երկար տարիներ ինձ մի օր գոնե այսպես հանգիստ ու անվրդով չեմ զգացել»։ Իսահակյանը մեղմ ժպտացել ու պատասխանել էր. «Եթե ինձպես երկար մնաս այստեղ, ամեն ինչ քեզ էլ սովորական կթվա։ Միայն թե գիտեմ, շատ կկարոտես մեր հայրենիքը։ Հին խոսքեր կան, որ նվիրականացած են, հայրենիքի ծուխն էլ քաղցր է։ Կամ ինչպես Օհանեսն է ասել,
ամենից լավ տունը։ Օրերը Վենետիկում միասին արագ են անցել։ Վերջին օրերին մի օր Իսահակյանները Չարենցի հետ դուրս են եկել վենետիկյան ջրանցքների ափերով շրջելու։ Քայլել են մինչև այն հատվածը, որտեղ ավարտվում է Վենետիկը, որտեղ գտնվում է քաղաքի բանտը եւ գազի գործարանը։ Տաղտկալի այդ վայրը կոչվում էր Rio Terra dei Pensieri, մտորումների տարածք։ Չարենցը որոշ ժամանակ լուր զբոսնելուց հետո դիմել է Իսահակյանին։ Ավո, ինչու ես ուզում մնալ, ապրել այս մեռած քաղաքում։ Այս նեխած կանալների եզրին դու ջրահեղձ կլինես ինչպես ճահիճներում, առանց տեսնելու հայրենիքից ծագող լուսաբացը։ Վերադարձիր, ապա թե ոչ գրչընկերներդ Հայաստանում կասեն, որ դու հնացել ես, դարձել անպտուղ, որ դու վազում ես ինչ-որ քիմերների ետևից, որ սին երազներով ես տարված։ Վերադարձիր, այնտեղ նորից կգտնես սեր, հուր, խնդություն։ Գարունը նորից բացվել է այն երկրում, որը դու թողիր հեռացար։ Այնտեղ դու կլսես շինականների ուրախ ձայները եւ հայ երախոց թոթովանքները։ Վիգեն Իսահակյանն ասում է, հայրս լսում էր այս խոսքերը, որոնք հիրավի ավելի էին ամրապնդում նրա սրտում վերադարձի արդեն հասունացած որոշումը, սակայն դեռևս առարկում էր իր փաստարկներն առաջ բերելով, որոնք ավաղ շատ տարիներ անց միայն պիտի ըմբռներ Չարենցը։ Այսպես խոսելով նրանք հասնում են Վենետիկի ծխախոտի ֆաբրիկային։ Երիտասարդ բանվորուհիներից մեկը պատուհանագոգին նստած շփտում է Իսահակյանին եւ Չարենցին։ Այս մասին Վիգեն Իսահակյանը պատմում է. Մի իսկական կարմեն էր, սև մազերը բարձր ծանրած, մեջն էլ մի մեծ սանր խրած, աչքերը չարաճճի, վերնաշապկի համարցակ բացվածքից նշմարվում էր գեղեցիկ կուրծքը։ Չարենցը եւ հայրս իրենց հերթին շփտացին նրան։ Հայրս նրան իտալերեն ասաց. «Դու Կարմենի նման գեղեցիկ ես»։ Նա ի պատասխան ծաղկի փոխարեն մի տուփ ծխախոտ նետեց հորս։ Չարենցն ավելի ճարպիկ գտնվեց, տուփը բռնելով օդում ու հորս ասաց հպարտությամբ. «Տեսար Ավո, նա ինձ նախընտրեց, բայց ափսոս ես վաղը պիտի մեկնեմ, դու իմ փոխարեն սիրահետիր նրան»։ Այնուհետև գործարանի բակում հավաքված գնչուհիներից մեկը մոտենում է բանաստեղծներին ու առաջարկում բախտ գուշակել։ Վիգեն Իսահակյանը շարունակում է պատմել. Վարկյանի արագությամբ վերցրեց հորս ձեռքը, պահանջեց, որ նա ափի մեջ դնի մի 5 լիրանոց արծաթե դրամ եւ սկսեց գուշակումը։ Դուք, սինյոր կոմենդատորե, պիտի ունենաք մի երկայն ճանապարհորդություն դեպի մի հեռավոր եւ ցուրտ երկիր։ Այնտեղ ձեզ լավ կընդունեն, կլինեք ամենուրեք սիրված եւ հարգված։ Երբ վերցրեց Չարենցի ձեռքը, որ նրա բախտն էլ գուշակի, գնչուհին հանկարծ վախեցած կանգ առավ, լեզուն կարծես պապանձվեց եւ փախավ առանց 5 լիրանոցը վերցնելու, որը Չարենցը ապշած դեռ պահում էր իր բաց ափի մեջ։ Այս միջադեպը հորս եւ Չարենցին ավելի մտահոգ դարձրեց։ Լուր բռնեցինք վերադարձի ճամփան։ Հրաժեշտից առաջ նորից հյուրընկալվելով Իսահակյանների տանը, Չարենցը կրկին բոցավառված ճառ է ասել. Վերադարձիր ավետիք, եկ մասնակցիր մեր գործին, գիտեմ, որ դու երազում ես քո արազը, քո ջրաղացքը, լավ կտանք քեզ քո ջրաղացքը, այնպես որ կլինես մշակ եւ հողի եւ գրականության։ Իսահակյանը Չարենցին տվել է հայկական հարցի վերաբերյալ հայերեն, ֆրանսերեն, գերմաներեն մի քանի գրքեր, ասելով տար սրանք Երևան, որպիսի մեր տղերքը, մեր մտավորականները կարդան, ծանոթանան, իմանան իրենց ոչ հեռու անցյալը ու չմոռանան հայդատը։ Իսահակյանների ընտանիքը Չարենցին հյուրանոցից ուղեկցել է կայարան։ Ճանապարհել են տխրությամբ, թախծով լի հոգով, հիշելով ֆրանսիացի գրողի միտքը. մեկնելը, մեռնել է մի քիչ։ Շոգեքարշը սուլել է, գրկախառնվել, համբուրվել են ու բաժանվել։ Վիգեն Իսահակյանը հիշում է. Չարենցը մեկնեց, գնաց եւ հայրս ավելի մենակ զգաց իրեն այս քաղաքում, որն անվանում էր մեռած միջնադարյան։ Ավետիք Իսահակյանը Չարենցի մեկնելուց հետո 1925 թվականի ապրիլին Մարտիրոս Սարյանին ուղղված նամակում գրում է. Սիրելի Մարտիրոս, մարտ ամսին այստեղ էր Եղիշե Չարենցը։ Ամեն օր միասին էինք։ Շատ քիչ կռվեցինք, միշտ արիշ բարիշ էինք։
Չար խոսքեր էի լսել, բայց ես նրան լավ տղա գտա, ընկերական, սիրով։ Նրա մասին շատ մեծ սիրտ ունի, դարդիման է։ Երիտասարդական տարիքի պատճառով թերություններ ունի, մեծամիտ է, երես տված է եւ անհանդուրժող է։ Սակայն խեղճը շատ ջղայն է, հիվանդ տղա է ուղակի։ Անշուշտ տարիների մեջ այս ամենը կանցնի։ Առաջին շրջանի գրվածքները կարդացի, գեղեցիկ բաներ են, տաղանդավոր է, բայց նրա բոլշևիկյան ֆուտուրիստական գրվածքները չկարողացա սիրել։ Երևի հին մարդ եմ եւ չեմ հասկանում։ Տարիքից ավելի զարգացում ունի եւ կարդացած ու կարդալ սիրող տղա է, շատ առաջ կգնա։ Չարենցի մեկնելուց որոշ ժամանակ անց Իսահակյանը Սուրբ Ղազարի վանքի գրադարանում, երբ կարդում էր Հայաստանից ստացված թերթերն ու ամսագրերը, աչքով ընկնում է Չարենցի նոր պոեմը Էլեգիա գրված Վենետիկում։ Իր մասին է, կարդում է եւ զարմանում, նորից է կարդում։ Հետո տանը պոեմը կարդում է կնոջ ու որդու համար։ Վիգեն Իսահակյանը հիշում է. Մայրս ավելի անմիջական է, զայրանում է, վրդովում, հայրս ավելի խաղաղ ասում է. Սոֆիկ, հանգստացիր, մի նեղանա, եղիշն է էլի։ Պոեմը լավ է գրված, մանավանդ սկիզբը, Վենետիկը, կանալները, մթնոլորտը, տեսի երկիրը ես Իտալիո, եւ Վենետիկը, եւ գոնդոլներ։ Սակայն իմ մասին ասում է, եւ թափառում էր նա որբ, ծեր, նա իր սրտով հին քնարով։ Ախր ես ընդամենը 50 տարեկան եմ եւ կարծես թե միասին ջահելություն չենք արել Վենետիկում։ Պոեմը շատ է երկարացրել եւ տավտոլոգիա է դուրս եկել, անվերջ կրկնություններ եւ մի տեսակ սինթեզ է իր գաղափարների։ Մյուս կողմից էլ ես եւ նա հինն ու նորը սիմվոլներ են դարձել։ Ամբողջ հին մտայնությունը իմ վրա է կուտակել։ Սա է ինձ զայրացնում։ Ես նրան առիթ չէի տվել այսպիսի գաղափարներ գրելու։ Ափսոս, պարզապես պրիմիտիվ քաղաքականություն է։ Նա դեռևս կաշկանդված է մեծամասնական գաղափարներով։ Ոչինչ, ժամանակի հետ այդ էլ կանցնի։ Բայց եւ այնպես տաղանդավոր տեղեր շատ կան։ Վիգեն Իսահակյանն ասում է. մայրս չէր հանգստանում։ Ինչպես թե ավետիք, քո մասին ծեր, այդ դու ես ծերը, լավ ծեր է գտել։ Հայրս զվարճանում էր. Ոչինչ Սոֆիկ, երբ նրան մի օր հանդիպեմ, կասեմ, որ ես իրենից չեմ նեղացել, բայց ահա Սոֆիկը վրատ խիստ բարկացած է, մանավանդ այդ քու ծերիդ համար։ Հայ երկու մեծ բանաստեղծների վենետիկյան հրաշալի այս հանդիպումից մնաց Չարենցի Էլեգիա գրված Վենետիկում պոեմը, Վիգեն Իսահակյանի հայրս չքնաղ հուշագրությունը եւ մի լուսանկար։ Լուսանկարի մեկնաբանությունը կրկին Վիգեն Իսահակյանինն է։ Նա գրում է. Հայրս եւ Չարենցը չմոռացան լուսանկարվել Սուրբ Մարկոսի հրապարակի աղավնիների հետ, որոնք առանց որևէ երկյուղի գալիս նստում էին մարդկանց բացված ափերին, ցորեն կծելու։ Լուսանկարում հստակ երևում է, որ աղավնին նստել է Չարենցի ափին, իսկ հորս ափը դատարկ է։ Հայրս այն ժամանակ կատակով ասաց. Եղիշե, դու ավելի բախտավոր գտնվեցիր։ Չարենցը պատասխանեց. Միևնույն է, ավետիք, բախտի թռչունը չես բռնի։ Շատ տարիներ անց այդ լուսանկարը նայելիս հայրս ասավ մի չթաքցրած տխրությամբ. Եթե ես իմանայի։ Այսօր բախտի թռչունը չբռնած, բայց իր թողած գրական ժառանգությամբ, իր գրչի գործած ազդեցությամբ, իր մեծությամբ, իր հանճարի անսահմանությամբ ու անմահությամբ ամենաբախտավոր բանաստեղծի Եղիշե Չարենցի ծննդյան օրն է։